Եվ Գորիսի սրտաբանության կենտրոնում, որ գրեթե ամեն ինչ պատրաստան դեղ։ Տրոմբոլիզը սրսկման միջոցով մաքրում։ Տրոմբոլիզը ալտեպարազա դեղի միջոցով լուծում ենք, իսկ տրոմբեկտոմիան, որ անելու են Գորիսում, այդ էնդովասկուլյար հանում են տրոմբը։ Իսկ երրորդ ձեռնել կա ստենդ դնելու տարբերակներ կա՞։ Ստենդը այդ անևրիզմաների դեպքում։ Հա։ Մենք փաստացի արդեն Գյումրի բժշկական կենտրոնում անում ենք համ սրտի, հա, ստենդավորումը, համ ոնց որ գլխուղեղի այդ տրոմբեկտոմիան տրոմբոլիզիսը, ու այս տարի նաև անցնում ենք մեր ծրագրերի մեջ, ու արդեն արել ենք անոթներ, այսպես ասած, ստենդավորումը ոտքերի այդ պրոթեզավորումը։ Ես կներեք, ճիշտ եմ հիշում, որ մեր մոտ այդ ստրոկի ծրագիրը բուժումը էֆեկտիվ էր առավել, եթե մենք 3 ժամվա ընթացքում 4 ժամուկես մաքսիմում։ Այստեղ դրա համար է կարևոր, որ մենք ունենանք մարզերում, որովհետև մարդը միջև Գյումրից գնա, խցանում է, չգիտեմ, ճանապարհ աշտապոգնում, այսինքն այստեղ տեղում կա հավանական։ Հետո չէին դիմում, պարոն վարչապետ, իմանալով, որ ճանապարհը կուշանանու չեն հասնի Երևան, ոնց որ այն լույսին են գալիս, էլի մարդիկ, երբ որ տեսավ բաժանումը, այդ իրականում մեծ հաջողություններ մարզի համար, որ սկսին մեզ դիմել, այդ դիմելությունը շնորհիվ մենք նաև բարդ դեպք ենք սկսին հայտնաբերել, որ նաև Երևանում գործեր կա, որ իրականում դիարը Երևանում, չնայած ասում եմ, 10 տարվա ընթացքում 8-ից 10,000 մարդ Երևան չի կնում, ես թվային ասեմ… Բայց կներեք, դուք մի հատ ուրիշ էֆեկտ էլ, եթե ես ճիշտ եմ հանգալում և հասկանում, նաև մասնագետներ, որոնք այդ հնարավորությունը չունեին, կարևոր է, չէ՞, որ բժիշկը այդ որակավորման բժիշկն է եւ չունի նա, պետք է ուզած-չուզած մենակ Երևանում։ Հիմա մենք հնարավորություն ենք ստեղծելու, որ եւ Գյումրիում եւ մարզերում եւ եկեմ նորական զինվորական բժիշկ է, պարոն վարչապետ, Չինաստանում երկը վերապատրաստվել է ինդուվասկուլյան, հետո համատեղից Երևանում որ նոր էր ներդրվում, այդ գործնական հմտությունները գրեթե մենակ ինքն ուներ, համատեղեց, դպրոցը բացվեց, ներդրեցին, հիմա արդեն ամբողջ ծավալը Գյումրին ինքնապահով։ Այո, եւ մենք վերջերս մի քննարկում ունեինք, այս ծրագրերը իհարկե առաջին շահառուն մեր բուժառուններ, բայց մյուս կողմից էլ մասնագետներն էլ են, մասնագետները մարզերը, որ
Իսկ ով ասե որ լավ բժիշկը պետք է միայն Երևանում։ Չէ, մենք այդ կարծես հակառակն է։ Դա նաև կներեք մեր տարածքային համաչափ զարգացման տրամաբանությունը դրա մեջ էլ է։ Ոմենակ ճանապարհով չի, այսինքն նաև որ մասնագետները, որ մասնագետները իր միկրոմիջավայրն է, չէ՞, այնուամենայնիվ ստեղծում, տեսնում են, շփվում են երեխաներին, հետագայում մասնագիտական կողմնորոշման հարցում կարան օգտակար լինեն, այսինքն դա էլ է համաչափ։ Միաժամանակ ինքը պետք է կառավարի ցելեստոկի միջոցով վանաձորն էլ ենք տրոնոգլիզի գործընթացը, մինչև որ արդեն մեր մասնագետները ամբողջությամբ պատրաստված կլինեն։ Իսկ երբ որ ասում ենք բաժանմունքը հիմնվեց, դա նշանակում է հատուկ տեխնիկայի ձեռք բերվել, չէ՞։ Տեխնիկան դա ունեցվել է, անգլոգրաֆն է, որ եւ սրտի եւ նույն գործիքն է, դա ցույց կտա։ Անդեղ մենակ այդ գլխիկի մեծության խնդիրն է, իրանց անգլոգրաֆը լրիվ համապատասխանում է եւ սրտի վրա աշխատելու եւ գլխի վրա աշխատելու։ Մեծ գումարներ պետք բարձրի սանալով, ես միապտի եմ ուզում ասել, որ իշխանական կենտրոնը նախքան հեղափոխությունը ունեցել է 200 միլիոն պետարվեր, արել է 360 միլիոն վճարովի ծառայություն։ Մեզ պարի մենք ունենք միլիարդ ու կես պետարվեր, որ մենք 800 միլիոն վճարովի ծառայություն, բավականին բարձր վճարովի ծառայություն անելով հնարավորություն ենք ընձեռնել բարձր աշխատավարձ, բժշկների միջին աշխատավարձը 460 000 դրամ է, դիտ միջինը բժշկներն են մինչև միլիոն ու կես միլիոն է ստանում, ու ուղղի երիտասարդ բժշկները միջին մեր պրինցիպը որ կան շատ մարս ու կայանան, նրանց առաջի այդ 5 տարին կան վարճապետ բավականին դժվար է մինչև կայանալը ստեղծել, այսինքն իրաց աշխատանքը ստեղծվում է նրանց առած գործից, քանի ծառայություն չեն ունի, մի քիչ օգնում է, այդ պահին մի քիչ պակաս իրաց գումարը պարզի քիչ կործանում։ Հետաքարին 5-7 տարի մասնելուց հետո բավականին լավ մասնագետներ ունենք, պլաստիկ վիրաբուժություն 0 եղել, հիմա 600-ը դառնում ենք, սիրտ այի 0 եղել, 1000 եղել, ստրոկը 0, անենք 103-ը արդեն արել են։ Ֆիզիոթերապիան, որը թերապևտիկ սիրտը դամ շատ լավ վիճակում է, Երևան գնացածի բաները հետ են գալիս, ուրեմն ունեցել ենք 50-60 աշկի իրադություններ, 1000 իրադություններ անում աշկի, ու մեծ մասամբ այդ պատվերը, տեսեք, միլիարդ 500, այդ կրգնակի ծավեր, ավելացել է այդ պատվերը, շատ ծրագրեր մտել է այդ պատվերի մեջ, բայց մենք նաև չենք պատասխանել մեր վճարովի ու մեր այդ 800 միլիոնը, որ այսօր ասել ենք, ընդհանուր առումով միացված, օրինակ Ցինտատունը 130 միլիոն պարտքեր միացել է, ու այդ ծուցանիշները հեսա մաքրել ենք, ընդհանցիկ պարտքերի մեջ ենք, բայց օգնելու այդ առումով գործեր ունենք, որոնք համատեղ մարզվեդարանի նախարարության հետ շատ լավ ենք աշխատում, ուրեմն ծրագրեր ունենք, ամբողջությամբ հիվանդանոցը նախարարի պայմանավորվել ենք մարզվեդարանել է, արդեն մենք նախաշիպ նախագիծ ունենք, սալիկապատումը հանում ենք, վինիլ ենք անում, նաև շատ կարևոր ոնց որ լինորենի պես, բայց ինքը շատ բակտերիցիդ է, ու շատ նա հետաքրքիր բան ասեմ, որ նախարարի հետ հնարավորն ու մազերի նաև միջնորդությամբ ստացվել է, ամբողջ լաբորատոր, ուզում ենք ավտոմատ լաբորատորիա դնենք, որը նույնիսկ ոչ բոլոր Երևանի սեփական հիվանդանոցներն ունեն, հասանել է դառնում ամենաթանկ բուժ օգնությունը, այդ նույն առումով է Երևանի բժշկական կենտրոնի հետ 3 տեսլայի խոսակցումն է, որը մենակ Երևանում կա, այս միջանցով երիտասարդ մասնագետների հետ կապված որ խոսում ենք, որ խոսում ենք, որ բնականաշինության ծրագրերի գնդում ոնց վերակենդանացնեն, պոտենցիալ առաջին շահառուն իրանք է, բժիշկա եկել է նորմալ աշխատավարձա ստանում, պետքա Գյումրիում հենց ինքը մեր սրտաբանն է, որը այդ ծրագրից օգտվել է, ստացել է այդտեղ, եկել էր մի ամսով որ մենար, արդեն 5 տարի աշխատում է, տնոջն էլ է, երեխան էլ է գնացել Դավիթի։